Միֆ չէ, որ նախադիաբետի փուլում հնարավոր է բուժել շաքարախտը։ Ոչ, միֆ չէ։ Սխալներից մեկը հենց դա է, որ բուժառուները նշում են, եթե ինձ մոտ շաքարի թվերը ոչ այդքան շատ բարձր են, ես դեռևս չունեմ դիաբետ, կարող եմ հանգիստ ապրել, բայց դա հենց դա է միֆը, որ արդեն նախադիաբետ փուլում պետք է բուժումը իրականացնել, պետք է պայքարել, որպեսզի հիվանդությունը չխորանա։ Ինչ բուժում է լինում սովորաբար։ Գուցե այդքան հաճելի չլինի, բայց առաջին քայլը դա քաշի կարգավորումն է։ Հետևում ենք սննդակարգին, միացնում ենք ֆիզիկական ակտիվությունը եւ իհարկե դեղորայքային բուժումը։ Դեղորայքային բուժման միջոցով մենք լավացնում ենք ինսուլինի զգայունությունը հյուսվածքների նկատմամբ, բայց նաև պիտի մեր ընդունած ածխաջրերը սահմանափակենք եւ աշխատացնենք մկան, որպեսզի այդ ածխաջրերը այրվեն եւ հավելյալ անգամ չմնան մեր օրգանիզմում։